հարց համար 19-ը բանվարես եմ դուք եք չէ ներկայացնում, խնդրեմ։ Շնորհակալություն պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ էին կատարել, որը նպատակ ուներ կարգավորել, թե հարկվճարողի միասնական հաշվից, որ դեպքերում կարող է իր հարկային մարմնում նշված բանկային հաշվից տարբերվող հաշվին գումար փոխանցվեր, եւ հիմա ենթաօրենսդրական ակտով կարգավորում ենք այդ դեպքերը, մասնավորապես նախկինում հարկային օրենսգրքի կարգավորման համաձայն հարկվճարողը կարող էր ցանկացած այլ բանկային հաշիվ նշել, որպեսզի միասնական հաշվից գումարի փոխանցումը կատարվեր, եւ դա բերել էր խարդախությունների մի շարք դեպքերի, երբ որ որոշակի փաստաթղթերի կեղծման արդյունքում գումարը փոխանցվում էր իրավաբանական անձի աշխատակցի կողմից այլ հաշիվներին, եւ ըստ էության թե պետության ներվնաս պատճառվում, թե տվյալ իրավաբանական անձին։ Հիմա փոփոխությունը կատարել ենք, թե որ դեպքերում հարկվճարողը իրավունք ունի հարկային մարմին ներկայացած իր բանկային հաշվից տարբերվող այլ հաշվի փոխանցել։ Դա վերակազմակերպման դեպքերն են, երբ որ իրավահաջորդի բանկային հաշվին կարող է փոխանցվել լուծարման դեպքում կազմակերպության մասնակիցների, անհատ ձեռնարկատիրոջ եւ նոտարի դեպքում իրենց կարգավիճակը կորցնելուց հետո որպես ֆիզիկական անձ իրենց հաշիվներին, եւ պետական ոչ առևտրային եւ համայնքային ոչ առևտրային կազմակերպությունների դեպքում համապատասխան գանձապետական հաշիվներին։ Նաեւ նշեմ, որ ուժի մեջ մտնելու որոշակի ժամկետ ենք սահմանել, որպեսի վեբ ծառայություն գործի, որի միջոցով կենտրոնական բանկի եւ ֆինանսների նախարարության միջոցով կհավաստիանանք, որ այն հաշիվը, որը ներկայացնում է հարկվճարողը, պատկանում է այն անձին, ով իր օրենքի արդեն նոր կարգավորումների համաձայն իրավունք ունի ստանալու այդ գումարը։ Շնորհակալություն այսքան։ Շնորհակալություն, պարոն Վադասյան, փոխադարձ իդենտիֆիկացիա եք անելու կենտրոնական բանկի հետ։ Դա ինչքան կտեվի։ Վեբ ծառայության միջոցով օնլայն բավական կարճ ժամանակահատված։ Շատ լավ, շնորհակալություն։ Համեցեք, հարգելի գործընկերներ, կան հարցեր կամ առաջարկություններ։ Չկան, առաջարկում եմ հաստատել որոշումը, ովքեր են դեմ, դեմ չկա, որոշումը հաստատեցինք։ Հաջորդ հարցը, հարցամար 24, Տիկին Անդրեասյան, խնդրեմ։ Շնորհակալություն, հարգելի պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացնում եմ պետական գույքի մասնավորեցման 2017-ից 2020 թվականների ծրագրի մասին